Ես հետիոտնային գծից անմիջապես կողքը Կիրանցի դպրոցն է, որ Կիրանցի աշակերտներին առաջարկում եք սեպտեմբերի 1-ից գնալ այդ դպրոցը Ադրբեջանի հատուկ նշանակության ստորաբաժանումների, այսպես ասած, եւ դիպուկահարների եւ զորքերի ներքո։ Ես մի քանի անգամ ասել եմ ազգային ժողովում, դուք ձեր երեխաներին ձեր ընտանիքը կտանեք այդտեղ։ Կտանեք ձեր երեխաների սեպտեմբերի 2-ին դե 1-ին, դե Կիրակի օր անգնում 2-ին պիտի տանեք դպրոց։ Կտանեք ձեր երեխաներին այնտեղ դպրոց։ Իհարկե չեք տանի, որովհետև ըստ ձեզ 7 օր կարող է հանգիստ լինի, 8-րդ օրը կարա պատերազմ լինի։ Մենք տարածքներն ենք հանձնում անվտանգային, ասում են, ինչ է կա, ռիսկերն ենք նվազեցնում, ասում են։ Տավուշի տարածքները հանձնում են անվտանգային ռիսկեր։